Հայաստանասեմ շիկնեմ ամոթից, հրճվանքից հալվեմ և արցունք դառնամ, այդ պարզ արցունքով լվանամ հոգիս, պարզության խորուրդ և ակունք դառնամ, ալիքներիս մեջ երկինքներ պահեմ, առաքվեմ ձրի և բան չշահեմ, ձիածանավոր ուլունքներ շաղեմ, և զմրուղ տեղուն և ակունք դառնամ, տաք բլրի կողին ամպի մի քուլա, ամպի ստվերում հնձորի կուլա, հնձորի պաշար, հնձորի սուպրա, հովտի սուսամբար, սարի սունք դառնամ, դառնամ կամրջի թրիչք ու կամար, բարձրացող մի տան սանդուղքի մարմար, պխտորված սրտի, ծուռ մտքի համար վեհության նշխարք ու մասունք դառնամ, վերում կաթնծիր հազար աչքանի, վարում իր մոխրից համբառնած գառնի, անտառի խորքում դարավոր կաղնի, և այգում դալար որդատունք դառնամ, սասնատան քաջի շիտակ ծռություն, ապարաժ քարի խոսող լռություն, դեր չվերծանված սեպագրություն, մամրահեր գլուխ ու աչկունք դառնամ, երկող թռչունի օրհնված բերան, օրհնված հարկի օջախ ու գերան, Աստծո համբուրած արագած լեռան, պնդակուր խարիսխ ու բարձունք դառնամ, ծիծաղների մեջ ախբերացած ակներիս, շախ տամ աճյունը հառաչանքներիս, անմեղ, անանուն նահատակներիս շիրի մի վրա, մի բուր խունք դառնամ,